Ladies and gentlemen, your excellencies, միջազգային կառույցների հարգելի ներկայացուցիչներ, դեսպանատան աշխատակիցներ, international organizations, staff of embassies, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, բոլորիդ ողջունում եմ։ Dear colleagues, dear journalists, I'd like to greet you all here today. Նախ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել I'd like to thank you all մասնակցության համար for your participation here today. Մենք միասին երկու բնակավայրում եղանք, շրջայց կատարեցինք։ We visited two settlements, we had our tour. Գեղարքունիքը նման 12 բնակավայր ունի։ We have 12 such settlements in G녕 Բայց կարծում եմ միասին այնինչ երկու բնակավայրերում տեսանք, բավարար է պատկերացում կազմել մյուս 10-ի մասին։ But I believe everything that we saw together gives us enough to understand the situation in other settlements. Կարծում ենք ակնհայտ է, որ թշնամին մեր քաղաքացիական բնակչությանը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորել է։ I believe it is more than obvious that the enemy has directly targeted both our civilians and the civilian infrastructure. Այդ մասին է խոսում նաեւ քաղաքացիական բնակչության շրջանում եղած զոհերի եւ վիրավորների քանակը։ This is a dire fact, the number of the casualties and the wounded we have among citizens, civilians. 4 զոհ կա եւ 6 վիրավոր քաղաքացիական բնակչության շրջանում։ Բազմաթիվ ենթակառուցվածքներ ընդ որում տարբեր ուղղություններով եւ տարբեր ոլորտների։ A large number of infrastructure has been damaged with a very wide spectrum. Դրանք դպրոցներ են, մանկապարտեզներ, վարչական շենքեր։ These are schools, kindergartens, administrative buildings. Դրանք մարդկանց անհատական տներ են կամ արտադրական տարածքներ։ These are private houses or industrial areas. Դրանք էլեկտրահաղորդման գծեր են, կամուրջներ, ճանապարհներ։ These are bridges, electrical pipelines, gas supply pipes. Գազի խողովակներ եւ դրանք բավական լայն աշխարհագրությունն են, այսինքն and the geographical range is quite wide. Դա մեկ վայրում չէ, երկու վայրում չէ, համատարած բնույթ է կրել քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը։ Unfortunately, it is not here or there. It is on a very wide scale, spread everywhere. Գիտեք կան նաև ջրամբարի հրթիռակոծման դեպք, Կեչուտի ջրամբարի մասն է խոսքը, շտապօգնության մեքենաների, գյուղատնտեսական մեքենաների։ You're also aware that Kechut reservoir was targeted. Also ambulance cars and other agricultural machinery as well. Որպեսզի ակնհայտ լինի նաև թե ինչ դիտավորությամբ էին մեր ենթակառուցվածքները այդ օրերին թիրախավորվում եւ հրթիռակոծվում. In order to clarify the true intent of the reason of the shelling and the fire that took place, ես ուզում եմ հետեւյալ իրավիճակը ներկայացնել, երբ հրթիռակոծվել էր Հայաստանից դեպի Իրան գնացող էլեկտրահաղորդման բարձրավոլտ գծերը։ I would like to bring the following example. When the high volt electrical pipelines were attacked that go from Armenia to Iran, Գիտեք, որ Հայաստանը բավական մեծ քանակությամբ էլեկտրական էներգիա է արտահանում դեպի Իրան։ You are well aware that Armenia exports large volumes of electricity to Iran. Սկզբից կարող է թվալ, որ պատահաբար է հրթիռակոծվել էլեկտրահաղորդման գիծը։ At first, you might have thought that it was by chance that the electrical lines were targeted. Բայց երբ 12 ժամ շարունակ մեր մասնագետներին չթողեցին մոտենալ այդ էլեկտրահաղորդման գծերին եւ վերականգնել, But during the next 12 hours after this attack, during 12 hours, our experts were prevented from going to the area where the electrical pipelines were damaged. They did not have access purposefully. Ամեն անգամ, երբ մեր մասնագետները մոտենում էին, որպեսզի վերականգնեն գիծը, նրանք կրակայերթի տանկ էին հայտնում եւ ստիպված նորից վերադառնում էին։ Every time our expert team wanted to approach to that area, a firearm was immediately started. Մենք ստիպված եղանք ավելցուկ այդ վիճակում ստիպված եղանք ավելցուկ մեծ քանակությամբ հոսանք ունենալու պատճառով
ատոմակայանի հզորությունը իջեցնել եւ կիսով չափ աշխատեցնել Երևանի ջեկը եւ մի շարք այլ էլեկտրական կայաներ կամ էլեկտրականություն արտադրող կայաներ. Since we had a high amount of excess energy, we had to reduce the volume capacity of the nuclear power plant as well as the energy plant in Yerevan. Այսինքն դիտավորյալ խախտվեց մեր ամբողջ էներգետիկ համակարգը եւ ժամեր շարունակ չէին թողնում, որպեսզի վերականգնեին. Our whole energy system was purposefully destroyed during those few hours, and on purpose we did not have access. They did not allow us to go to the area to restore the damage. Ես ինչու այս դեպքը մանրամասը պատմեցի, որտեղ կարծում եմ տիպիկ նկարագրում է, որ կար հստակ թիրախավորում քաղաքացիական ենթակառուցվածքների. Why did I bring forth the story and the details? Because I believe it's a very typical case where you notice that civilians and civilian infrastructure were targeted. Դուք գիտեք նաև Կեչուտի ջրամբարն է թիրախավորվել. You are also aware that Kechut reservoir was under fire. Իհարկե վնասներ չկան, որովհետև ուղղակի ջրամբարի մեջ են հայտնվել արկերը, բայց կարծում եմ յուրաքանչյուրս հասկանում ենք, որ այդ արկերը կարող էին ջրամբարի պատվարի մոտ հայտնվել եւ պատկերը ամբողջովին այլ կլիներ. Fortunately, we do not have any damages here because the missiles landed in the water. However, I hope that you do understand that had they reached the dam, we would have severe consequences. Ընդ որում ջրամբարը հիմա այնպիսի սեզոն է, որ ամբողջովին լցված է եւ կարծում եմ հասկանալի է թե հետևանքները ինչպիսին կարող էին լինել. And now the season, as you know, it is such that the reservoir is full to the rim, and had any accident occurred, it would have had very, very serious results. Նաեւ գիտեք, որ բազմաթիվ հատվածներում ճշնամական զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք են ներխուժել, որով սպառնում են նաև մեր բնակավայրերին, որպես իրենց թիրախային տիրույթում արդեն գտնվող բնակավայրեր. And as you are aware, the forces of the enemy have intruded into the sovereign territory of Armenia in many locations, and as a result, they pose a threat to the civilians who live in the territory of Armenia. Այս ամենի արդյունքում իհարկե համատարած խախտվել են մարդկանց իրենց բնակավայրերում խաղ ապրելու իրավունքը. As a result, the right to live, the right to life, the right to living peacefully has been violated on a large scale in many settlements. Եվ մեր մի շարք բնակավայրերի բնակիչներ ստիպված են եղել տարհանվել այդ բնակավայրերից. And a large number of citizens and villagers of these settlements had to evacuate. Ինչ ենք անում մենք այդ պահից սկսած. So what are we doing? What have we done from that point on? Պետական յուրաքանչյուր գերատեսչություն իր ուղղությամբ սկսել է հստակ աշխատանքներ իրականացնել. State authorities and agencies are doing their responsibilities dutifully. Մենք մեր մարզպետարանների, 3 մարզպետարանների եւ համայնքապետարանների հետ նախ փորձել ենք հասկանալ ինչ ենթակառուցվածքներ են վնասվել, որքան մարդիկ ունենք տեղահանված եւ նրանք ինչ կարիքներ ունեն. With the mayor's office and the governor's office, 3 of us together, today we are trying to conduct a needs assessment to understand those families that have been evacuated, what are the needs they have, what infrastructure has been damaged, and what needs to be done furthermore. Եվ այդ ուսումնասիրությունների արդյունքում մեր անելիքները բաժանել ենք 2 մասի. And as a result of that study, we have separated our actions into 2 groups, categorized them. Դրանք հրատապ խնդիրներն են եւ ավելի երկարաժամկետ խնդիրներ են. Those are urgent matters and long-term issues. Եվ հրատապ լուծման հարցերը սկսել ենք նաև այդ իրավիճակում լուծել, դրանք հատկապես էլեկտրամատակարարումը վերականգնելն է, գազամատակարարումը վերականգնելը. The urgent issues are, first and foremost, restoring the pipelines for electricity and gas. Իսկ մնացած ենթակառուցվածքները կախված իրենց բարդությունից, ստեղծված իրավիճակից, կան տարբեր աշխատանքային խմբեր, հանձնաժողովներ, որոնք ուսումնասիրում են եղած պատկերը. Regarding the other issues,
Regarding the infrastructures, depending on how complex they are, the situation is being overseen and there are special working groups. Կան ենթակառուցվածքներ, որոնք արդեն վերականգնված են, There are certain infrastructures that are repaired and restored already. հիմնականում խոսքը ճանապարհային հատվածների, գազի եւ հոսանքի մասին է, That is, repairs of roads, gas, and electricity supply. եւ մենք անցել ենք երկրորդ փուլին, հիմա հիմնականում վերականգնում ենք քիչ ավերված տները, որոնք վերականգնելի են, Now we are in the second phase where we're repairing those houses that the damage is not severe. It's assessed to be mild. իսկ ավելի խոշոր վնաս կրած ենթակառուցվածքները, տները, որոնք հաճախ նաեւ ամբողջովին նորն է պետք կառուցել, դրանք հիմա գույքագրվում են, որպեսզի իրականացնենք նաեւ այդ աշխատանքները։ And those infrastructure and houses that have been damaged, however, some of them are damaged so severely that totally new replacement is the only option. They are being inventorized so we can find solutions in the future. Չեմ ուզում շատ երկար խոսել, որպեսզի նաեւ գործընկերներին արտահայտվելու ժամանակ թողնեմ եւ նաեւ ձեզ եթե հարցեր կունենաք, I will not be long because I want to give the floor to our colleagues and also to you for the Q&A session. բայց խոսքս ավարտելով կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր դիվանագետներին, But to sum up, I would truly like to thank to all of the diplomats here. մենք այս օրերին ոչ միայն տեսել ենք ձեր բարեկամական աջակցությունը, այլ նաեւ լսել ենք ձեր թիրախային գնահատականը ագրեսորի ուղղությամբ, During these days, not only have we seen friendship from your behalf, but we have also heard the announcements that you have made condemning the aggressive actions of our neighbors. եւ կարծում ենք այդ համատեղ աշխատանքը կշարունակենք, որպեսզի նրանք դուրս գան մեր սուվերեն տարածքից եւ որպեսզի մեր տարածաշրջանում կարողանան խաղաղություն հաստատել։ And we believe that we will continue to cooperate with you jointly to ensure that they leave the sovereign territory of Armenia, thus ensuring peace in the territory.